Բարի օր, ժողովուրդ ջան։ Էս էն վիդեոնա, որը որ կուզեի մինչև ընտրությունները, այսինքն մինչ վաղը բոլորդ նայեք, դիտեիք անպայման, ցույց տայեք ձեր ընկերներին, այսինքն կիսվեք, տարածեք, թղթերն են, թող նայեն բոլորը։ Ուրեմն հիմա ես ձայնագրությունը կմիացնեմ, ու դուք բոլորդ կլսեք, թե ոնց է ԳԱԻ անվան 129 դպրոցի պատմության ուսուցիչ Հակոբ Գրիգորյանը իր աշակերտներին դասի ժամանակ դասի փոխարեն խափելով պատմում ու քարոզում, թե ոնց է Նիկոլը սենց արեն, նենց արեն, թե ոնց է խոսում Նիկոլի ընտանիքի մասին, կամ ոնց է սենց ասած երեխեքին քարոզում քաղաքականություն, ոնց է իր ուզածը ներշնչում երեխեքին, որը որ դուք հեսա ձայնագրությունով կլսեք։ Մի խոսքով, անում է դասի ժամանակ, անում է ամեն ինչ բացի դասից։ Ձայնագրությունը երկար է, ես կտրտում եմ այն ամենակարևոր մասերն եմ թողում, ամենահետաքրքիր, որ չձանձրանաք, մինչև վերջ նայեք, որովհետև վերջում էլի ասելիք ունեմ։ Միջվասկեր իրա տղենա, փողոցային, նեն իրա տնիկնան են, նույնիսկ խոսում եմ հասրով տնիկը դիպորը բերդ նսաճանը կավաճանները նա իրա, կնիկնելա փողոցային, թե տղենել աղջիկներին է, փողոցայինից փողոցային ացողեն։ Ես ոնց կարամ մի տանիքի մասին լավ բան ասեմ, եթե որ ամբողջ աշխարհն է խոսում, որ 6 միլիարդ վերցրել է Ղարաբաղը ծախելաթուրքին։ Մարդիկ ասում են, արի, մենք ես ապացուցենք, չի գալի ինքը։ Դավիթ Շահնազարյան եւ շատ մարդիկ ասում են, արի, մենք ես ապացուցենք, այլ վիշված, որ թուրքերը չեն գրավել Շուշին, ոչ էլ հաղթիկը, թուրք հրամանատարները պարզ ասում են, մենք 100 տարի որ կարապենք։ Մենք Շուշին հաղթիկը չենք կարող գրել։ Սարի դերակացել Նիկոլը նվել է ապրել, գիտեք ինչ արել, 1500 թուրքի հարցրել է հայ զինվորի համար, ես տվել է հայկական պաստոր, մեկ էլ մեն զինվորը տեսել է, իրա պողտը հայերեն խոսող զինվոր է, ասել է, հաղթը ջան, բարով ես եկել, դե սանման պայլ, միջև է տվել նայել է, դե թուրքի ինչ անում, էդի հետևից խոպել է մեր զինվորին, էդ անիկորը, ու դրա համար ինքը պատասխան չտալու, Նիկոլ ինքի բերեսի անտանիկով, աշխիկով, մայրանում, բոլոր վիշվածները վերապրակում վարես։ Այդ հետաքրքիրի համար արա։ Համարացնելա։ Հա, պայեդի, պայքի ջարդեն, թուրքը տան։ Չէ, լավ, կերպիրի խարա։ Կնեղանա։ Կերպիրի խորյան դուրս։ Չան ես եմ ասել, եթե ջերպցը թանես էր պետք չեմ խոսում։ Կերպս լսում։ Դիր ջերպը։ Կերպիրի խորյան, չեք տերում, ծնում եմ չէ։ Եչ ես եմ ուզես կամտուսնի անես, որմը նոր ես տեղ։ Ասել, մի քիչ շատ Շատիր է, բայց դու կապիկ ես, մեզ գորիլա կապիկ ես։ Կապիկ ե Ել մեզ արակ, ես կապիկ ապրեք, ես նայք եմ երիսին անում։ Նա, երեպեք, ես ձեր ուսեմ հաստերով, ես ինս լրսեք այն թտումներ, ձեզ ուրեմ, վաղը մեր ապական է, որ Նիկոլ չդառնա, որ ատեք, հետո գիտեք հիմա Նիկոլի զոմբիները ինչ են անում, դե չհասկացա, Նիկոլի զոմբիները, ասինք այն մարդիկ, ովքեր որ Նիկոլ են պաշտպան։ Ավինյան, Այո, նու շատ տականքներ, ասում եմ չհասկացա, մենք մեր սիրելի Նիկոլին Արցախը տվեցին, թուրքը հիմա էլ ի՞նչ ա ուզում, այ բարանն է, դե, հա էդ է իրան, լավ չէ՞ որ շարունակ, ամբողջ մատերասի բաց դասի կարելի, հիմա որ այդ բարանն է իմանա Սերմի ջան, որ Արցախը տվել ենք իմ սիրելի աղջիկ, հիմա Ալևն ուզում ա սունիքը, Սևանը Երևանը, Ալևը չի ասել Գարնանը, չտակե գրակ ասում ա, չէ՞, որտեղ Ալևը գիտի, որ ստեղ Նիկոլ կա, ինչ ուզի Նիկոլը տանրա։ Մեզ հիմա միա սողոն ձելերը ապետ որ Նիկոլին սպանի, ու շուտ պրսնեն, իրան տանիկով։ Ուրեմն ես ձայնագրություններ, ճիշտ ամբողջով ինչ եմ տեղադրել, որ չձանձրանաք, բայց այդքանն էլ էր հերիք։ Ուրեմն սիրելի ուսանողներ, սիրելի աշակերտներ, եթե ձեր դասախոսները, եթե ձեր դասատուները ձեզ սկսեն քարոզել ինչ-որ նմանատիպ բաներ, ինչ-որ քաղաքականությունից սկսեն խոսալ ձեր մոտ, ձայնագրեք, այսինքն ձայնագրեք, ուղարկեք ինձ, ես նշում եմ իմ Facebook-ն էլ, իմ Instagram-ն էլ, իմ Edge-ը նշում եմ, ուղարկեք անպայման, որ սրանք բոլորը անպայման պետքա պատասխան տան իրանց արածների ու նաև չարածների համար, ու եթե հանգարծ աստված չանի ձեզ այս ձայնագրությունների վրով, ուսանողներ, աշակերտներ ջան, կփորձեն ինչ-որ բան ասեն ու դուք կվախենաք, դուք էլի այդ դեպքում գրեք ինձ, ու ես անպայման մի 50 հոգանոց բանակով կգամ ձեր մոտ ու տեսնենք այդ ովքեր են ու ինչ են ուզում ձեզանից։
իսկ հիմա խնդրում եմ ուշադրություն, որովհետև ընդամենը ժամեր է մնացել, որ մենք բոլորովս միասին պետք է որոշենք մեր հայրենիքի ճակատագիրը։ Ես հիմա ոչ ոքի չեմ ասի, թե ում ընտրեք կամ ում մի ընտրեք, դուք բոլորդ շատ լավ գիտեք իմ դիրքորոշումը։ Ես կյանքում չեմ մոռացել ու թույլ չեմ տվել ոչ ոք մոռանա, թե ոնց են նախկինները մարտի 1 կազմակերպել, մարդկանց սպանել, ամենակարևորը թե ոնց են թալանել մեր հայոց բանակը, ու այդ թալանի պատճառով մենք զենք չենք ունեցել ու դրա հետևանքով չենք կարողացել հաղթել թշնամը։ Այդ սաղ Քոչարյանի վզինը, այդ սաղ Սերժի վզինը ու մնացած թալանչիների վզինը այդ ամենը։ Ես հիմա խոսքս ուղղում եմ այն մարդկանց, ովքեր որ ուղղակի պետք է ընտրեն Քոչարյանին, հենց փողը կվերցնեք, որ գնաք Քոչարյանին ընտրեք, այդ ընտրելու պահին Քոչարյանի թվի կողը պծիչկա դնելուց առաջ մի վարկյան կհիշեք այս մեր պատերազմի ժամանակ արուն թափած մեր բոլոր տղաներին, ամեն մեկը ուղղակի մի հոգու կհիշեք ու կհիշեք, որ այդ տղերքը կյանքում չէին ուզի, որ իրանց արյուն թափած, իրանց արյան հաշվին պահած հայրենիքը ղեկավարի Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանին ընտրելուց առաջ անպայման մի հատ կհիշեք այդ տղերքին ու իրանց թափած արյունը։ Ու մենակ Ռոբերտ Քոչարյանին չէ, մնացած թալանչիներին դուք լավ գիտեք բոլորին, բոլորին ընտրելուց առաջ մի հատ կհիշեք այդ տղերքին։ Հիշեք նաև այն տղերքին, ովքեր ողջ են մնացել ու հետ են եկել, ու հիշեք, որ իրանց հենց պատասխան ունեք տալու։ Բռնած Ռոբերտ Քոչարյանից դուրս եկած մինչև այն, մինչև ոնց կարելի է այս պատերազմից հետո Ռոբերտ Քոչարյանը սատարել, այդ ինչքան պետք է սիրտ չունենաս, ինչքան պետք է չգիտակցես, չեք կորցրել, հարազատ կամ ծանոթ չեք կորցրել, դրա համար էլ Քոչարյանին եք ուզում, կամ Սերժին, կամ Վանեցյանին։ Ինչ ա փոխվել Փաշինյանի վախտում, շատ բան ա փոխվել, այն որ հիմա դուրսը չեն գալի ավտոյով, ուղղակի սենց մեր վրով անցնում ու չեն էլ կանգնում, քշում գնում են, ինչ ուզում անում են, այն որ այդ ամեն ինչը չկա, լավ չի, չէ, այդ ամեն ինչը սիրում եք որ լինի, կամ որ էջ միացնում ավտոն մի քիչ ծուր կանգնացնելու համար, Մանվելի, Գրիգորյան Մանվելի մարդիկ ոտ էին ջարդում, լավ չի, չէ, որ այդ ամեն ինչը չկա, սիրում եք այդ դաժան օրերը, այդ ա փոխվել, Բեսպրիձել չի, այդ ա փոխվել, կամում ձեն տանք, Ռոբերտ Քոչարյանի մի միլիարդներ ունի, զրոները չի երևա, որ շարենք իրար կող, Գագիկ Ծառուկյանի, որ մի այդքանը ինքը ունի, թե Սերժ Սարգսյանին, Վանեցյանին, այն Վանեցյանին, որ ասում էր կարամ երկու օրվա մեջ գերիներին բերեմ, ու իրար չեկավ տեղից ու բան չարեց, այդ Վանեցյանին ձեն տանք, ում ձեն տանք, ինչի համար ձեն տանք, եթե մարդ կա, որ ինքը կարա գերիներին բերի, բայց չի բերում, ուրեմն ինքը թուրք էլ չի, ինքը ավելի վատնա, հորը սրև թե դուք արժանի էիք Վանեցյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Էլովկան, դե Ծառուկյան, Սաղը, հորը սրև թե դուք արժանի էիք, որ ձեր համար մի հատ տղա մի կաթիլ արուն թափեր, ոչ մեկը արժանի չեք, ոչ մեկը արժանի չեք, Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք չէր, որ ինքը դարձավ միլիարդատեր, իսկ երկիրը անկում ապրեց, երկիրը աղքատացավ, իսկ նախագահը ասենց վերը բարձացավ, հարստացավ, այդ ինչ ա նշանակում, ու նորից ուզում ա հետ գա, ու այդ ով իրան պետք ա ձայն տա, ինձ ինձ հետաքրքիր ա, իրան պետք ա մենակ ձայն տա այն մարդը, ով որ ինքն էլ օգուտ կունենա, երբ Ռոբերտ Քոչարյանը գա, բայց ես չեմ պատկերացնում ինձ մարդ, ով որ այս ցավը իր մեջ, այս ամեն ինչը տեսած, այս դավաճանության համը համ տեսած, եթե Ռոբերտ Քոչարյանի հարազատը չի, կարա Ռոբերտ Քոչարյանին ձայն տա, չեմ պատկերացնում այդպես մարդ, կարողա տենամ չհավատամ, որովհետև այդ ցավը այնքան մեծ է, ոնց կարաս ձայն տաս Ռոբերտ Քոչարյանին։
ոնց կարաս չֆայմես, եթե ես երկիրը թալանված չլիներ, Նիկոլը ուզենարել մենք չէինք կարա պարտվենք, ենթադրենք Նիկոլը դավաճանը, արա եթե դուք թալանած չլինեիք երկիրը, Նիկոլը ինչքան է ուզումա դավաճաներ, մենք այնքան զենք կունենայինք, որ չէինք կարա դավաճանելով նենց անեն, որ մենք պարտվենք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ու ձեր բարեկամ հարազատ խնամիները. Ես չգիտեմ ուրիշ ինչ լեզվով էլ կարելի է բացատրել. Մի խոսքով ժողովուր ջան, մի քանի ժամից մեր բոլորի ձեռքերում կլինի մեր հայրենիքի ճակատագիրը. Ու ես էլ չեմ ասում, ես մեկին ընտրեք, այն մեկին մի ընտրեք. Ձեր սիրտը ոնց ձեզ վկայում է, ու ես լավ գիտեմ ձեր սիրտը ինչ է ձեզ վկայում. Ինչ վկայում է, ում որ հավատում եք, ինչին որ հավատում եք, էդ էլ արեք, էդ էլ ընտրեք, ու պահեք ձեր ընտրությունը, հաջողություն.